Բնականաբար ցանկացած այս կարգի երևույթները որոշակի տագնապատկանում են հասարակության նորմալ ցանկացած հասարակություններ, եթե պատերազմի թեկուզ հեռավոր վտանգ է զգում, տագնապայությունը բարձրանում է։ Բայց այս իրադարձությունների առանձնահատկությունն էին, որ Թուրքիայի ու Ռուսիայի, ինչպես որ ասում է, ուզում էինք հաջող ստացվել, բայց ստացվեց այնպես, ինչպես միշտ։ Այսինքն ուզում էին ինչ-որ իրենք դիվիդենդներ շահեն, ստացվեց, որ մենք շահեցինք այս բանից դիվիդենդներ, ինչի արդյունքում այս վերջի դեպքերից, ինչի արդյունքում փաստորեն ստացվեց, որ և մերոնց ռազմական ոգին բարձրացավ, և հայրենասիրական, այսպես ասած, զգացմունքները միանգամից սրվեցին, և նորից հաղթողի, այսպես ասած, հոգեբանությունն արթնացավ, նույն բանը ճիշտ հակառակը եղավ ադրբեջանցիների մոտ, կարծես թե մի անգամ էլ հաստատվեց, որ չէ, դուք բոլոր դեպքերում ուրեմն սխալ կլինի, որ դուք հույս դնեք, թե կարող է հաղթեք եւ նման մի բան, եւ ինչ բավական հզոր ձևով վախ արթնացրեց, եթե մեզ մոտ պատնապ էր, ինձ մոտ մեզ վախ։ Ես շատ ուսումնասիրում եմ այս քանի օրը եւ իրենց բլոգներում գրված նյութերը եւ տարբեր նյութերի թերի տակը իրենք մեկնաբանություններ են տալիս, գիտեք, հայերի եւ ադրբեջանցիների միջեւ պայքարը։ Այն աստիճան, որ մի անմեղ կատակից բավական ոգևորվել էին, լուրջ էին ընդունել, այնտեղ 51 զոհի մասն էին գրել։ Այդ 51 զոհի տակ մի մեկնաբանություն էր գրած, որ 51 զոհ երևի կտան Բաքուն գրավելիս։ Երբ որ Բաքուն գրավեն, այդպիսի մեկնաբանություն, սա լուրջ էին ընդունել, Բաքուն չենք տա, Բաքունի հետ պետք չէ, հնարավոր չի, մեկ պատկերացրեք ինչ աշխան, ոչ ադեկվատ պիտի ընկլվեր Բաքուն, բաքվեցիներ նա չհամարձակվեք, կորեք մեր կայքերի, չիք նրան լուրջ էին ընդունել, ոչ ադեկվատ, դա շատ էր, իրապես լուրջ տագնապի ինչ-որ վիճակ է։ Հետաքրքիր մի ոգևորություն այդ բաները ուսումնասիրելիս, այդ մեկնաբանությունը նկատեցի, Թալիշների ու լեզգիների միգուցե կողմի ժողովրդի, որ նրանք լայքում էին հայկական բաներին, մեկնաբանություն։ Հայերը ամենուր է, պարոն Խուդոյան։ Չէ, հայեր չէ։ Փիրումով, բան, նաև ես Ռասուլ, մի խոսքով, թուրքական ազգանուններին և ռուսներ կային շատ, որ նորից էլի ադրբեջանցիներին բավական է այս տեսակետից, իհարկե լավ հուսահատություն եղավ։ Հիմնական նպատակը ինձ թվում էր հոգեբանական այնպես վերլուծում վախեցնելն էր, եւ ասենք հենց իրենք այդ թվերը իզուր չեն գրում, 50, 67, 70, 80 մի անգամ գրեցին, մի ժամ հետո հանեցին, այդ թվերը երևի թե նախ կիսապաշտոնական եւ պաշտոնական կայքերն էին այդ մասին խոսում, երևի թե հենց այդքան զոհ էին նրանք նախատեսում, որ մերոնք կունենան, դրանով իրավիճակը իսկապես բավական կսրեին, լավ կվախեցնեին, հատկապես նախագահների հանդիպումից առաջ, եւ կարող են ուզում են ինչ-որ դիվիդենդ։ Հոգեբանական տեսանկյունից մեր վիճակը ինչ կա, նորմալ է։ Հոգեբանական տեսանկյունից թեթև զգոնություն կա, տագնապ կա, բայց նույնիսկ ասում հայրենական, հայրենասիրական այդ ոգին բարձրացավ, եւ ընդհանուր առմամբ բավական դրական կարող են ես գնահատել այս դեպքերը ազդեցին մեր մոտ։ Իհարկե տագնապ կա։ Դուք հետևել եք հայկական սոցցանցերին եւ այդ դեպի դրամատուրգիան եւ դրամատուրգությունը։ Բուրըն հայրենասիրական զգացմունքներ։ Չկա այդտեղ տագնապ, ասում են, կա զգացվում։ Չէ, բուրըն հայրենասիրական նորմալ է այս իրավիճակում։ Իհարկե նորմալ, շատ նորմալ։ Ամեն այս տեսակ բան նորից համախմբում է մեր հասարակությունը։ Այս տեսակ փոքրիկ, ուրեմն այսպես կծահարությունները, այսպես ոնց ասեմ, իրադարձությունները միանգամից ժողովրդի մեջ, որ թվում էր, թե քնած է։ Այդ ազգային բան է, որ դժբախտությունն ու վտանգն է այդպես, թե նորմալ է, բոլորի մոտ էլ այդպես է։ Միավորում, միավորի չկարում։ Իրադարձությունները, հայրենիքի վտանգը, այսքան կամավորներ գնացին, միանգամից հասարակությունը մոբիլիզացիա, եւ երբ որ մենք ասում ենք մի քանի անգամ եղել է հարցազրույցն, ասում են, որ հայրենասիրության զգացումը բավական ուժեղ ձևով կա հասարակության մեջ, ասում են, չէ, չկա։ Այդպես չի, այ հիմա նոր երևաց, որ կա այս կապը։